Պարոն Կոնջերյան, նաև տեղեկություններ էին տարածվել որոշ պատգամավորների հետ կապված, Հովիկ Աղազարյան, նաև Նարեկ Զեյնալյան, այս մասով ինչ կա, Փաշինյանը նաև խորհրդարանում է, փորձում այսպես նաև պատգամավորների հետ կապված մանդատների հարց լուծել, այդ լուրերը իրականության համապատասխանում են, թե ոչ։ Դուք գիտեք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում կա վարույթ հարուցված, կարգապահական վարույթ այս հարցի վերաբերյալ, որը դեռ ծագել էր խորհրդարանական լսումներից հետո, եւ այդ վարույթը պիտի քննարկվի եւ քննարկման արդյունքում արդեն հետևանքների եւ որոշումների մասին պատշաճ կերպով կծանուցենք ձեզ նաեւ։ Հերթով հարգելի լրագրողներ, ես ձեզ հարցի իրավունք կտամ, 24 News խնդրեմ։ Այսինքն չի բացառում, որ հնարավոր է, ինչպես մամուլն է գրում, Հովիկ Աղազարյանը եւ Նարեկ Զեյնալյանը դնեն իրենց մանդատները, եւ բավական երկար ժամանակ քննարկվում է այս հարցը, ինչու դեռևս որոշում չկա։ Տեսեք, ինչպես արդեն նշեցինք, կա հարուցված կարգապահական վարույթ, որը կունենա բնականաբար հետևանքները, եւ նաեւ կարգապահական վարույթի հարուցումը ինքնին նշանակում է, որ կա այդ վարույթը հարուցելու համար առնվազն բավարար հիմք, իսկ թե ինչ հետևանքներ կլինեն, դրա մասին արդեն լրացուցիչ նորից եմ ասում, կծանուցենք։ Իսկ այլ պատգամավորների մասով ներողություն կա, արդյոք քննարկում եւ հնարավոր է առաջիկայում այլ պատգամավորների մասով վարույթ չկա։ Քննարկումներ ընթանում են վարչությունում։